35 տարի անց տարածաշրջանում նոր ցնցումներ են լինում։ Վաղ առավոտյան երկրաշարժը եղել Ադրբեջանում, էպիկենտրոնում ստորգետնյա ցնցման ուժգնությունը 7-ից 8 բալ։ Ցնցումը 3 բալ ուժգնությամբ զգացվել է նոյեմբերյան Իջևան, Դիլիջան, Բերդ քաղաքներում, ինչպես նաև Աչաջուր գյուղում։ Ներքին գործերի նախարարության փրկարար ծառայությունն է հայտնել, որ առավոտյան 8:15-ին Հայաստանի սեյսմոլոգիական ցանցը Սումգայիթ քաղաքից 61 կիլոմետր հյուսիս, օջախի 18 կիլոմետր խորությամբ 5.6 մագնիտուդով երկրաշարժ է գրանցել։